Looking Forward զբոսաշրջային զարգացման հիմնադրամն իր պաշտոնական գործունեությունը ծավալում է 2016 թվականից, անցած 3 տարիների ընթացքում իրականացնելով պիլոտային ծրագրեր Սանահինում եւ Հաղպատում։ Հիմնադրամի նպատակն է տեղացիների կարողությունները զարգացնելով որակյալ ծառայություններ մատուցել տարածաշրջան եկող զբոսաշրջիկներին, որն էլ տեղի բնակիչների համար զբոսաշրջության ոլորտում եկամտի պոտենցիալ աղբյուր է։ Այդ նպատակին հասնելու համար հիմնադրամն աշխատում է մի քանի ուղղություններով՝ անգլերենի անվճար դասավանդում, գիտ էքսկուրսավարների վերապատրաստում, քայլարշավային երթուղիների մշակում, Միգոյան եղբայրների թանգարանի վերազինում եւ այլն։ Looking Forward զբոսաշրջային զարգացման հիմնադրամի եւ Ալավերդու քաղաքապետարանի միջև 2016 թվականին կնքված համաձայնագրի արդյունքում Միգոյան եղբայրների թանգարանը 3 տարի ժամկետով վարձակալական հիմունքներով հանձնվել է հիմնադրամին, այն վերանորոգելու, արդիականացնելու, զբոսաշրջային հոսք ապահովելու եւ թանգարանը կայուն եկամտաբեր կառույց դարձնելու նպատակով։ Վարձակալության ժամկետի ավարտին թանգարանը նորից կհանձնվի համայնքապետարանին։ Հիմնադրամը թանգարանի վերանորոգման եւ վերազինման համար սահմանել է 35 միլիոն դրամ ներդրումային ֆոնդ։ Գրեթե ավարտվել են հիմնական շինարարական աշխատանքները։ Վերանորոգումը մեկնարկել է 2016-ի մարտին։ Շենքը շատ անմխիթար վիճակում էր, գիտեք, բոլորը գիտեք, երբ այս շենքը կառուցված եղել, տանիքը խայտարակ վիճակում էր, լրիվ նոր է, հետո պատերը շատ անհարթ էր, լրիվ իդեալական վիճակ է հիմա։ Ոչ մի խնդիր չկա։ Շատ երկար տարիներ կծառայի այս շենքը, գրեթե 90% արվել է արդեն։ Դա մեծ դժվար աշխատանք է արված է։ Շինարարը նշում է, որ հիմնադրամի հետ իրենց աշխատանքը հաջողված է։ Հիմնադրամն իր գործունեությամբ փորձել է նպաստել տեղացիների սոցիալական խնդիրների հաղթահարմանը, ֆինանսական հոսք ապահովելով շինարարական աշխատանքներում ընդգրկված ընտանիքների համար։ Համագործակցությունը շատ լավ է, իրանց նախնական հենց էր պայմանավորությունը, որ ինչքան գումար ծախսվում է, ամբողջը մնա Ալավերդի շինանյութ, աշխատողներ, ամեն ինչ ստեղի հետ է կապված եղել, որ ինչ գումար կա, բոլորը մնա ստեղ։ Թանգարանն ամբողջությամբ հիմնանորոգվել է, վերանորոգվել է տանիքը, փոխվել են լուսամուտները, մուտքի եւ հետևի դռները, սալիկապատվել է հատակը, տեղադրվել են ջեռուցման ու անվտանգության համակարգեր։ Շինարարության հաջորդ փուլում նախատեսվում է թանգարանի տարածքում կառուցել նաեւ բիոսանհանգույց, արևային էներգիայի ստացման եւ անձրևաջրերի օգտագործման համակարգեր, որոնցով նվազագույնի կհասցվի թանգարանի շահագործման ծախսերը։ Նախկինում թանգարանը չուներ մուտքի կամ էքսկուրսիայի որևէ վճար, դրա հետ կապված բոլոր ծախսերը կատարվում էր համայնքապետարանի բյուջեից։ Ներկայում հիմնադրամը տարեկան 2 միլիոն 193 հազար դրամ է փոխանցում համայնքապետարանին որպես վարձակալական գումար, որն ամբողջությամբ ուղղվում է թանգարանի 2 աշխատակիցների աշխատավարձերի վճարմանը։ Թանգարանն այս տարի որևէ վճար չի գանձի այցելուներից։ Հետագա տարիներին թանգարանի գործունեության ընթացքում ստացված ամբողջ եկամուտն ու շահույթը նախատեսվում է ևս ներդնել թանգարանի գործունեության մեջ։ Թանգարանում Անաստազ եւ Արտեմ Միգոյանների կյանքը եւ գործունեությունը ճիշտ ներկայացնելու համար անցած 2 տարիների ընթացքում հիմնադրամի աշխատակիցներն ու Ալավերդու մի խումբ երիտասարդներ կատարել են հետազոտություններ։ Խմբագրված նյութը համաձայնեցվել է նաեւ Միգոյան ընտանիքի անդամների հետ, ովքեր համագործակցում եւ աջակցություն են ցուցաբերում նախաձեռնությանը։ Սանահին գյուղական թաղամասից ու Ալավերդուց երիտասարդներ մասնակցել են գիտ էքսկուրսավարների վերապատրաստման դասընթացների։ Սեդայի համար թանգարանում զբոսավարի աշխատանքը մեծ դեր է ունեցել մասնագիտության ընտրության հարցում։ Անցած տարի էր, որ վերապատրաստմանը մասնակցեցի գիդերի, այդ ժամանակ ուզում էի տուրիզմի գծով գնայի, դրա համար տենց ոգևորված ուզում էի մասնակցեմ, դե հնարավորությունը տալիս էին, շատ լավ կազմակերպություն է։ Եկա մասնակցեցի, վերապատրաստվեցի ու հասկացա, որ իմ մոտ ինչ-որ չափով ստացվում է տուրիստների հետ, հետո էլ հասարակության հետ աշխատանքը, բայց փոխեցի որոշումս, նորից չնայած կցանկանամ վերապատրաստմանը մասնակցեմ, որպես գիդ աշխատեմ, հետո էլ ծանոթություն, լավ ընկերներ, ձեռք բերեցի գիտելիք, ինչու՞ չէ նաև մեր հասարակական գործիչ Անաստաս Միգոյանից եւ նրա եղբորից ու դրա համար շատ շնորհակալ եմ։ Երիտասարդ գիդերը մեծ ցանկություն ունեն աշխատելու հիմնադրամի հետ, ասում են այստեղ ձեռք են բերում աշխատանքային փորձ ու գիտելիքներ։ Կցանկանամ աշխատել նույն կազմակերպության շրջանակներում եւ այս անգամ ոչ միայն Միգոյանների թանգարանում, այլ նաեւ Սանահինի եկեղեցում կամ ասենք Հաղպատ, որովհետեւ նույն կազմակերպություն նաեւ այնտեղ գիդեր ունի վերապատրաստած, կցանկանամ ու նաեւ խորհուրդ կտամ հասակակիցներիս
վերապատրաստվել ու մասնակցել նման կազմակերպությունների աշխատանքներին, որովհետև համ գիտելիք է տալիս, համ փորձ է տալիս, հետո մարդկանց հետ շփում, նաև որոշ չափով մասնագիտական կողմնորոշման համար, այ եթե ասենք ուզում ես սերվիս կամ տուրիզմի գծով գնալ, կարող ես գալ, աշխատել ու կհասկանաս դա քո մասնագիտությունն է, թե ոչ։ Հետո լեզուների առումով, ասենք եթե Անգլիայից ասենք օրինակ խումբ է եկել եւ դու անգլերեն ես բացատրում, հնարավորություն ես ունենում քո գիտելիքը կիրառել ինչ-որ տեղ ու շատ հաճելի մթնոլորտում ասենք։ Գիդերի վերապատրաստման դասընթացը տևել է 7 ամիս։ Դասընթացներին մասնակցել են Սանահինի Արտեմ Միկոյանի անվան համար 4 հիմնական եւ Սայաթնովայի անվան համար 8 ավագ դպրոցների բարձր դասարանների աշակերտները։ Ծրագրի շրջանակներում մենք եղանք բազմաթիվ թանգարաններում, նաեւ այցելեցինք ազգային արխիվ, որպեսզի հետազոտություններ կատարենք։ Ու մեր հավաքած նյութերը բազմիցս ճշտվեցին եւ գիտեի վերապատրաստումից հետո արդեն օգտագործեցինք։ Վերապատրաստված գիտերը մեծ հույսեր են կապում թանգարանի ու ընդհանրապես գյուղում տուրիզմի զարգացման հեռանկարային ծրագրերի հետ։ Երիտասարդները գյուղում ապագա են տեսնում, իսկ դա Երևանում ուսումն ավարտելուց հետո գյուղ վերադառնալու առաջին նախապայմանն է։ Այս ծրագիրը մեզ հնարավորություն կտա թանգարանում եւ ոչ միայն թանգարանում, նաեւ Սանահինի եկեղեցում եւ Աղբատի եկեղեցում աշխատող գիդերին եկամտի աղբյուր կդառնա եւ այստեղ նոր բիզնեսային ծրագրերի իրականացում կլինի, նոր հյուրանոցներ, խանութներ, սյուվենիրային վաճառքը կշատանա, որն էլ եկամուտ կբերի գյուղին։ Հիմնադրամն այս տարի էլ նախատեսում է իրականացնել թանգարանի համար ապագա գիդերի վերապատրաստման դասընթացներ, որին կարող են մասնակցել 16 տարին լրացած բոլոր ցանկացողները։ Հիմնադրամի նպատակն է վերազինումից հետո թանգարանի նկատմամբ մեծ հետաքրքրություն եւ ճանաչելիություն առաջացնել ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ արտասահմանյան երկրներում, դրանով իսկ զբոսաշրջային մեծ հոսք ապահովելով դեպի թանգարան։ Զբոսաշրջիկների հոսքը պոտենցիալ աշխատատեղեր կստեղծի տեղացիների համար, ինչպես թանգարանում, այնպես էլ համայնքում։ Ներկայիս թանգարանը հիմնադրվել է Սանահինի դպրոցում, ուստի թանգարան-դպրոց սերտ կապը երբեք չի ընդհատվել, ասում է դպրոցի տնօրենը։ Այսօր զբոսաշրջությունը Հայաստանում շատ բարձր մակարդակի վրա է եւ մինչ այդ էլ գալիս էին զբոսաշրջիկներ, բայց ինչքան հաճելի է, երբ ավելի վերանորոգված, բարեկարգ տեսք ունենա թանգարանը եւ բացատրողները լինեն երեխաները։ Դա բոլորին ավելի դուր կգա, որ փոքր երեխաները անգամ այդքան բան գիտեն թանգարանի պատմության մասին։ Զբոսաշրջիկների հոսքը դեպի գյուղ մուլտիպլիկատիվ ազդեցություն կունենա սպասարկման ոլորտի համար, նոր հյուրատներ ու առևտրի կենտրոններ, գուցեև նոր ու համարձակ ծրագրերի մեկնարկ տրվի Սանահինում, ասում են գյուղացիները։ Արթուր Ռամազյանն էլ հյուրատնային բիզնես հիմնելու ծրագրեր ունի։ Կարծում է, որ թանգարանի հետ կապված հեռանկարային զարգացման ծրագրերն իրենց դրական ազդեցությունը կունենան գյուղում, գյուղացիների կյանքում։ Նախ շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեզ կազմակերպիչներից, որովհետև իրոք արժանի փորձ են կատարում, աշխատանք են կատարում եւ բնակիչներին եւ աշխատատեղեր կստեղծի եւ տուրիստների մուտքը դեպի Սանահին գյուղ ավելի կշատանա, բնականաբար եւ նաեւ մեր տարածաշրջանում շատ շնորհակալ գործ է։ Հիմա որ վերանորոգվում է, ես կարծում եմ, որ նոր շունչ կհաղորդվի թանգարանին, դա շատ մեծ առավելություն է մեր գյուղի համար, տուրիստական այդ հոսքը ավելի կշատանա եւ իմ կարծիքով շատ դրական նշանակություն կունենա, ազդեցություն կունենա եւ լավ կլինի։ Զբոսաշրջիկները շատ կան, հյուրատները կսկսեն գործել, բնականաբար գյուղի համար էլ էլի թաղամասի համար լավ կլինի։ Սանահինի հայտուն էթնիկ մշակույթի եւ զբոսաշրջության կենտրոնի հիմնադրումից բացի Նադիա Անտոնյանը Սանահինում հիմնեց խոսքի եւ մշակույթի կենտրոն, որտեղ անվճար սովորում են բոլոր ցանկացող երեխաները։ Նադիա Անտոնյանը տեղյակ է Միկոյան եղբայրների թանգարանի հետ կապված զարգացման հեռանկարային ծրագրերին եւ կարծում է, որ նոր շնչով ու նոր որակով թանգարանն անպայման կնպաստի գյուղի զարգացմանը։ Վստահություն ունեմ, որ ինչպես Սանահինի վանական համալիրը, որպես պատմական արժեք, ինչպես
Միկոյան եղբայրների թանգարանը, որպես մեր ազգային արժեքները ներկայացնող նշանավոր կառույց, այդպես էլ Հայտուն մշակութային համալիրը միասին պիտի անպատճառ աջակցեն, նպաստեն մարզում, համայնքում զբոսաշրջության զարգացմանը հայ եւ օտարազգի հյուրերին ներկայացնելով մեր զտարյուն մշակույթը, տոհմիկ արժեքներն ու առաքինությունները վստահություն ունեմ եւ լավ է որ թանգարանը վերանորոգվում է դրա կարիքը հույժ կարիքը կար եւ վստահ եմ որ արդյունք կլինի Թանգարանի վերանորոգմանն ու վերազինմանը զուգահեռ Looking Forward հիմնադրամն իրականացնում է թանգարանն ավելի հետաքրքիր դարձնելու ծրագրեր եւ այդ առումով համագործակցում է նաեւ դպրոցի աշակերտների հետ։ Զբաղվում են այնպիսի կուլտուրաների մշակմամբ, որոնց պահածոյացված տարբերակը խորհրդային միություն է ներմուծել Անաստաս Միկոյանը։ Այստեղ մենք ցանել ենք եգիպտացորեն, գարուղ, լոբի Դրանք ցանել ենք, որպեսզի տուրիստները գան եւ տեսնեն, որ Անաստաս Միկոյանը խորհրդային միություն է բերել, պահածոյացված այս մթերքները տուրիստներից շատ-շատերը սրանք չեն տեսել, դրա համար հետո նրանք մեզ գնահատական են տալու։ Մեր դասարանի երեխաների հետ ջրում ենք, մշակում ենք Դասարանի աշակերտները բաժանվել են 3 խմբի եւ շաբաթվա մեջ 1 օր աշխատում են մշակում, խնամում բույսերը։ Երեխաները հույս ունեն, որ լավ բերք կստանան ու կկարողանան ցուցադրել զբոսաշրջիկներին իրենց աշխատանքի արդյունքը։ Քանի դեռ Միկոյան եղբայրների թանգարանի շենքը վերանորոգման եւ վերազինման փուլում է, բնականաբար գյուղ եկող զբոսաշրջիկները թանգարան այցելելու հնարավորություն չունեն, ինչի համար էլ ափսոսում են ու սպասում, որ Հայաստան հաջորդ այցի ժամանակ կկարողանան այցելել աշխարհահռչակ եղբայրների թանգարան։ That's my first visit to Armenia and Սա իմ առաջին այցն է Հայաստան։ Մենք ընկերներով ենք եկել 9 հոգի եւ իսկապես վայելում ենք մեր ժամանցն այստեղ։ Անշուշտ մենք լսել ենք Միկոյան եղբայրների մասին, բայց մեր գիտելիքներն այնքան էլ շատ չեն։ Նույնիսկ ասեի հիմնավորված չեն։ Եվ մենք չափազանց երջանիկ կլինեինք այցելել թանգարան։ Անգամ հարցրել ենք, թե արդյոք այն արդեն վերաբացվել է, թե ոչ։ Շատ ափսոս, որ այն միայն հաջորդ տարի բաց կլինի, սակայն հնարավոր է նաեւ, որ մենք հետ գանք։ Անկասկած խորհուրդ կտամ բոլոր իմ ծանոթներին, ովքեր պլանավորում կամ ցանկանում են գալ Հայաստան, գալ այստեղ, փորձել եւ այցելել Միկոյան եղբայրների թանգարան։ And go to the Mikoyan Brothers Museum. Թանգարանի վերաբացումը նախատեսված է օգոստոսին։ Այն կհամապատասխանի միջազգային բոլոր չափորոշիչներին՝ ժամանակակից ցուցափեղկեր, նոր ցուցանմուշներ, սենսորային էկրաններ, եռալեզու բացատրությամբ հետաքրքիր եւ հավաստի ցուցադրություն։ Թանգարանը նոր շունչ կհաղորդի տարածաշրջանի զբոսաշրջային ներուժին, քանի որ զբոսաշրջիկները հետաքրքրված են ոչ միայն եկեղեցիներով, այլ նաեւ պատմությամբ, քաղաքականությամբ, ավիացիայով եւ այն ամենով, ինչ կապված է Միկոյան եղբայրների հետ։